Abu Shimega bidelas yeti chaskinas vor amerigam yatsal nahnere haygagani pari luis Եգեգեցինը բարդատրե պայմանագիր ստորագրեք որ ձեր հարսանիքին օրը ապահովեք իսկ ցուկ ինչու չեք ստորագրել ձեր ամուսնության պայմանագիրը որ ձեր կյանքը ապահովեք Call their Parsegian Law Group 323-937-2727 Pari Luis Ավասիկ 31.6 ալիքի վրա հարավային Կալիֆոռնիայի մեջ այդ մարտիկ որ նորը սկսան ինձի դեսնել եւ այս գիշերվա այս ժամին եւ որ Փարի Լուիս կսեմ հստակ իմացեք որ բարձրաբես Փարի ցանկությունն է եւ գապ չունի այդ Փարի Լուիսի նախատասությունը Արավոդյան Լուիսի հետ այլ օրվա 24 ժամվա մեջ հայը կարող է այլ հային Փարի Լուիս ցանկանա ցենը մենք այսօր երկրակունտի վրա գաբրինգ իբր հայեր եւ ինչպես որ գիտեք դարածված ենք աշխարհի 4 կողմը Հայաստանի մեջ քանակը քիչ, իսկ Սպիրկի դարածքին քանակը շատ։ Եվ ըստ մեր անցյալի փորձառություններին, այսինքն որ անցյալ գսեմ ոչ թե 100 տարի առաջվա ցեղասպանություն են դարածված հայի փորձառությունը, այլ հազարավոր տարիներու հայի թափարական երկրակունտի դարբեր դեղեր դարածված լինելու եւ նրանից հետո ցուլվելու ուսումնասիրություններ շատ եւ չեն գտարած։ Կարգե, մեր մատմապանները ավելի այդ տեսակի ուսումնասիրություններով հետաքրքրված չեն, այլ բարձրապես աշխարհին ասելով որ մենք գոյություն ունենք։ Բայց եթե ուսումնասիրենք, կտեսնենք, որ իրականչուր 100 տարվա ընթացքին կամ մի քանի 100 տարիներու ընթացքին նույն սխալները կատարած ենք եւ ցուլված ենք։ Նրա համար երկրակունտի վրա այսօր 7 միլիոն ենք։ Հա, շատեր ասում են 10 ենք։ Ուրեմն իմ այսօրվա նյութը։ Հայ լալը արդյոք բավարար է, եթե քո ծնող կդ հայերեն։ Եվ հետո տուն քեզի գասես հայ ես։ Գամ հայ լինելու համար որոշ գիտելիքներ պետքություն ունես։ Եվ ծրագրի ընթացքին կբացահայտեմ իմ կարծիքով ինչ գիտելիքներ պետքություն ունենք, որ մենք մեզի գոչենք հայեր։ Քանի որ եթե նկատի արածեք, մեր պատմության մեջ մենք միշտ ուրախացած ենք, հայ ընտանիք կազմած ենք, զավակներ բերած ենք, բայց հետո լսած ենք, որ 30 տարի հետ այդ զավակները հայկական ինքնությունից հեռու են։ Քանի որ ըստ մեր սովորության աստուծո վրա այդ հույսերնից դրած ենք։ Ուրեմն այսօր զանգարեցեք եւ սկսեցինք հայոց զրուցել թե ինչն է մարդու հայ դարձնում։ Ինչն է որ մարդը ինքն կգտնա հայ գոչել, բայց իսկապես հայ լինել։ Եվ խնդրեմ ասացեք որ մեկ շրջան են գերացանի, քանի որ արդեն դարածքը բավական մեծած է, այլևս մի անտեգլենդի Բուրբենք լակրասենտա չէ։ Իմիջալուց ցեզի ասեմ, անոնք ովքեր արդեն այս թվային դարբերակով ալիքի վրա 31.6 ալիքի վրա գոյություն ունեք, ձեր հարազատներուն ասեք, որ կարող են հորիզոնն ատիդել, իսկ նրանք ովքեր համագարկիչի միջոցով գայքեչներով գտիդեն, նրանք բարձրապես այս հերախոսահամարները, որ զդեղված են բաստարի աջ կողմը, եթե զանգարեք, ցեզի կբացատրեն, ինչպես կարող եք, եթե հարավային Կալիֆոռնիայի մեջ գաբրիկ Ինչպես կարող եք այդ թվային դարբերակով առանց ոչ մեկ վճարումի կարողանալ դիտել եւ ինչպես որ գիտեք արդեն 5 հայկական ալիքներ այդ ծրիապար ցեզի դրամատրվին այդտեղ։ Քանի որ ամեն ամիս որոշ վճարումներ կդարեք չարտեր կեյբլին օրինակի համար։ Ուրեմն սենյոր, թե եթե ծնող կդ հայ են եւ քեզի ընձայված է հայկական անուն եւ ասկանուն եւ հետո բավարարված ենք գոչելու որ մենք հայեր ենք եւ ոչինչ գիտենք հայոց պատմության մասին, կարելի է չեմ ասում 5000 տարվա պատմություն, այլ բարձրապես այսօրվա որ մենք գաբրինք։ Շատ հանգիստ կնանք զանգարել 818 845 8248
Եվ արդահայտվեք, արդահայտվելը շատ կարևոր է։ Գիտեք, մենք հայերս ընդհանրապես սովորություն ունենք ամեն ինչին գարձիկ հայտնելու, բայց ընդհանրապես սկզբումներով հիմնված գարձիկ կհայտնենք, իսկ դրամապանական օրեն չենք կմնար թեկուզ բացատրել, թե ով է հայը։ Այսօր մեր զավակները հայեր են կամ ոչ, կամ այրացվ դիմխի դրանքով իծենք, որ օրինակ համար, եթե եկեղեցի մեջ գնքված ես, ուրեմն թուն հայ ես։ Այսինքն այդ դարօրինակ արդահայտությունը գնաք բացատրել, ինչն է, որ եթե եկեղեցի մեջ գնքված ես, քեզի հայի դեղ են տալիս։ Արդյոք եթե ոյ մեկ երեխա առնենք եւ դանենք հայկական եկեղեցի եւ գնքենք, թեկուզ ինքը այլ ուրիշ ասկի պատկանող երեխա է, իգնապերապար հայ կդառնա, քանի որ վերջի վերջո այլ ուրիշ տավանակներու մեջ նույնիսկ գոյություն ունի այդ մգրդվելու կաղապարը, գնքելու կաղապարը, արդյոք իրենքը հայ կդառնան։ Սա դարօրինակ է, չէ՞, քանի բազմիցս եւ որ ասած հարցումը հարցուած է, միշտ մարդիկ ինձի կանտրատանան եւ գսեմ, որ քրիստոնյա լալը շատ կարեւոր է, պետք է քրիստոնյա լալը, որ քեզի հայ գոչես։ Եվ այդպեսով ոտնագոխած ենք հայկական իրավունքը, որ հայ գոչվինք, եւ գաբած ենք մի բանին, որ հերքում է հայի ինքնությունը։ Խնդրեմ, զանգարեցեք եւ արդահայտվեցեք։ Գիտեմ, այս ալիքը նորը սկսավ սփռվելու, եւ ծեր այս հերավոր շրջաններում մեջ աբրոները ընդհանրապես կապար չունեն այս մոդեցումով, որ կարող ես զանգարել եւ հանգիստ արդահայտվես, բացադրես կուգեցված, գիտ եթե համացան չես իմ հետս, անինչ որ հայ ժողովրդի մեջ դգարություն մնա։ Մենք ընդհանրապես միշտ բորալով կամ չղանանալով գասենք, ինչպես կարելի է այդպես արդահայտվել, բայց չէ որ կարող ենք գարձիկ հայտնել, դրամապանական օրեն մտածել, թե ինչն է մեզի բարդացնում կամ ինչն է մեզի ազատ կաղապար է տալիս, որ ինքնուրույն երկրակունթի վրա մենք մեզի հայեր գոչենք։ Ավասիկ հարավային Կալիֆոռնիա մեջ ընդրություններ գոյություն ունին եւ դարբեր շրջաններում մեջ հայ տեխնազուներ՝ Burbank, Los Angeles, Glendale-ը ապրիլին է, բայց մարտի 5-ին Los Angeles-ի ընդրություններն են։ Արդյոք կարևոր է մասնակցությունը եւ հետոթուն քեզի համար ես, որ հայ ես եւ մասնակցեցար կամ ոչ։ Արդյոք կարևոր է թուն քեզի եւ որ հայ գոչես, նվազագույնը հայերեն լեզվի դարերու ծանոթ լինես։ Շատեր ասում են, կարևոր չէ որ մեկը հայերեն խոսի, բայց հոգիով ինքը հայ պետք է լինի, չէ՞։ Նրան է համաձայն են, քանի որ մենք հայերս միշտ գործընծուցած ենք մեր ինքնություն եւ այրած սրտի մխիթարանքով կփավարարվենք, նույնիսկ եթե մարդը ինքը ասի, որ ինքը հայ է, I am an Armenian, եւ հետո արդյոք այդ I am an Armenian գոչումից անտին գիտելիքներու գարիկ կա, կամ բարդավոր չէ որ մեկը գիտելիք ունենա, բայց ինքը քանի որ իր ծնողքը հայ են եւ ինքը դեսնում է ապրիլ 24-ի ցույց կա օրինակի համար, եւ քանի որ ինքը քրիստոնյա է, ուրեմն ահա ասիկ երկու կարևոր հայ ժողովրդի համար չափանիշներ, որ իրենք զիրենք կոչեն հայեր։ Իսկ ուր կմնա այփ, փեն, քիմ, թա, յեչ, զա, է, այս դարերու գոյությունը, եւ որ ասում ես թուն հայ ես։ Դարունակ ասենք, մենք ապրում ենք երկրակունթի դարբեր շրջանների մեջ, միշտ վախով, որ օրին մեկը մենք պիտի ցուլվենք։ Եվ հետաքրական է, գիտեք ինչ, այդ վախը գոյություն ունի, քանի որ մեզ մի առաջվանները իսկ ցուլված են, եւ մեր աչքին առաջև տեսած ենք, եւ ոյ մեկ բարձրագույն գրթության հաստատությունների մեջ ուտեղ արտի հայոց պատմության ամբյոններ գոյություն ունին, այս մեկը դա չեն ուսումնասիրած, թե ինչու եւ ինչպես կցուլվինք, իմ գարձիկով բացահայտ է, որ ցուլումը գիտելիքների բագասի պատճառով է։ Այսինքն թուն եթե հռոմեական գայսրության ժամանակին գայիր եւ այսօր բարձրաբես նորեն գոյություն ունի, ասել եւ հռոմեական գայսրությունը գոյություն չունի, ասել չէ որ թուն ավելի խելացին է իր, թուն ավելի գարողն է իր, որ նայեցեք այդ հզոր հռոմեական գայսրությունը գոյություն չունի, բայց մենք հայերս գոյություն ունենք։ Ավասիկ այրացրդի մխիթարանք մեր ասկին մեջը։
Gevin chuat pespet gardai de wing. Kan yor mengai sorgan gerenk chigan. Pat artyok mer koyutchuna voragain arumov inch tesak koyutchunink. Artyok aveli nakhndreli yer vor koyutchun chunenayink yev aveli lav anmanogutchun unenayink kam aisor koyutchun unink yev struknern enk ayl urish askeru. Zovit zov Hayastani haskatsoghutyun mga hay zhoghorti mech. 2000 tari arach mez endikrani orov unetsel enk zovit zov Hayastan. Bats kani vor ayd orva Hayastan haskatsoghutyan martu gidelikneri te inch ne haygagana koyutyun chuner, ador amar aisor koyutyun chuni zovit zov Hayastan. Yev vaghe yete meng tsanganank aremda Hayastani Hoşev dere yet mezi betke vera tartsvin haskatsoghutyan noren şat gard zamanagashertsani meç et mekna gogortsentsenenk kani vor ayratsvim khiterankov enk bahanchum ait bolora mer babenagan hogern en aysunk apes tun aysur babenagan hogerits şat heru yev hetakerkrvat ches babenagan hogerov ayl barzabes tun kezi hayes hamarum yete at babenagan hogere bahanches. Բայց ինչ պիտի գալարես եթե բան չեր եթե դու ասին այսօրվա ունեցած Հայաստան աշխարհը նույնիսկ մենք հետաքրքրված չենք, այո, սփյուռքի դարածքին այսօր մարդիկ անդրադառնում են Հայաստանի ընդրություններ, Հայաստանի մեջ կյանքի իրավիճակ եւ այլն եւ այլն, բայց այդ բոլոր այրացրի մի քտարանկով է, խնդրեմ արդահայտեցեք ծեր գավդիկը Փարի Լուիս. Hay Luis Sergavcik'a. Herhalde Siri çayını içetirek. Hıntırım. Yavaş pesov. Ne etsek? Koyutçun unen çe. Menk garoğanu menk herhalde Siri zıra kimler dram artırın markaz. Pet mi aveli lav pan mı nagadar azen? Uğri yeteri haskı çoğutçunu. Aysor yeti nagadar azek herhalde Siri'nin uvra uğri yeter հասկացողությունը միան թե հայն է գդարում, քանի որ ուղեղը ունեցած է, որ ահավասի շատ քերեցիկ իրավիճակ մներգայացնե, եւ այդ առաջին ուղիղ եթերի հասկացողությունը Լոս Անջելեսի մեջ ողորմած Վարդգես Նարգիզյանը գդարած է, բայց ժողովուրդը նայեցեք մեկ հոգի մտածած է, որ ուղիղ եթերներն են հոյակապ կլա մարտի գրայոտ խոսին, բայց միս կոմեն ժողովուրդը կարողություն չունի ըմբռնելու, որ ուղիղ եթերի ժամանակ սենյակը որ նստած ես, որ հերադեսիլը լսում ես, քանի որ ասվածային չէ այս մեգը, քանի որ քիդությունը այդպեսի կբադացրի, որ ցայնը հերախոսի մեջ են, իդ քալիս է հերադեսիլի մեջ են եւ ստեղծում է այդ գլորակ շրջանագը, չես կարող լսել վարյանական, քանի որ մի քանի եկվարյանի դարբերություն կա, ահա վասիկ ասկիմը, ասկիմի մեջ են մեկ հոգի քաղապարը որ գդար է, իսկ ամբողջական ասկի այդպես կամ մարդիկ որ կարող են զանգարել եւ խոսել, բայց ամբողջականի դքիդությունը թե ինչպես պիտի կատարեն այս մեկը, նորեն հարցումս հստակ է, արդյոք 21-րդ տարուն հայ լինելը բարձրապես, քանի որ ծնողքս հայ են, եսը հայ կլինեմ, կամ նվազագույնը գիտելիքների գարիկ կա, արևտրական զանցումները ամիջապես իդ կվերաթանամ եւ կշարունակեմ իմ զեկույցս ցեզ հետ. Փարի Լուիս. From generation to generation, we pass the tradition of appreciating the best things in life. The things that unite and nurture us. The things that we share with honor and respect. The things that get better with age. A relationship that lasts a lifetime. Armand, signature of a royal man. Ավելի քան 10 տարի ներանելի Systems-ը իր բարձրորակ ծառայություններն է առաջարկում PC-ի բոլոր սիրահարներին Glendale-ում, Burbank-ում եւ San Fernando-ում. Ընկերության մասնագետները պատրաստ են վաճառել, ախտորոշել, խորհրդակցել եւ վերանորոգել համակարգիչները անհատների եւ բիզնեսների համար. NLE Systems-ը առաջարկում է ծառայությունների ամբողջական փաթեթներ, ներառյալ անվճար սոֆտվերների ախտորոշումներ։ Ի վերջո համակարգիչը պետք է օգնի ձեզ, այլ ոչ թե անհանգստություն պատճառի։
Սենյա չմոնակ այս ուրբաթ երեկոյան թեկյա մշակութային միության գազմագերբությամբ այս քիրքը որ տեսակ ամերիկայի մեջի հայկականը գիտեմ մենք կսիրենք քանթված բաներ տեսնել բայց Ստեփան Պարտամյանը կսիրե ամերիկայի մեջ հայկականը 21-րդ տարում որ գենտանի է եկեք գլանդելի հանրային քրատարանը երկան ժամը 7:30-ին մուտքը ազատ է եւ վայելեցեք այդ մեկ մեուգես ժամվա ներգայացումը Ուրդեղ եթե հայը օգտագործի իր ունեցած ուղեղը գհբարդանա որ ամերիկան հայկական է։ Իհարկե։ Բայց մենք քանի որ այստեղ բարձրապես այցելության համար եկած ենք ամերիկայի միացյալ նահանգներ, մենք օրի մեկը պիտի յետ վերադառնանք հասկացողություն ունենք, չէ՞։ Նրա համար միշտ ված բաներն ենք սիրում։ Ինչ որ է։ Հարցումս նույնն է։ Ո՞վ է այսօր հայ գոչվող Արդյոք ամեն մարդ ինձ ինքը գտնա հայ համարել, թե գուզ ոչ մի գիտելիք ունի հայության մասին։ Մենք հայերս ընդհանրապես ծույլ ազգ ենք։ Սիրում ենք անինչ որ առանց աշխատանքի մեզի բարձրապես իրավասություն ունենա։ Եվ նայեցեք, ձեր գենցաղի մեջ նայեցեք ձեր 4 կողմը, հոյակապ հարսանիքներ կգադարենք։ Ձեր մինչև հիմա ոյ մեկ հայ չմտածեց որ քանի որ 50%-ն ավելի ամուսնացողներում բաժանվում են, օրինակ համար բաժանումի խնջույք մնա գադարենք, չէ՞։ Եվ ասենք որ ան որ խնջույք կգադար, ուրեմն նա հայ է իսկապես։ Անսինգ առաջ։ Բարի Լուիս։ Բարի Ստեփան։ Բարև։ Ես չգիտեմ ինչ դուտես երևույթին մեր ազգային հայկական արմատների հետ ծած մեր կապի մասին է թե Նույնը այսպես է, արդյոք այսօր դուք քեզի բարձրապես հայ գոչես, մեր զավակներու մասին կխոսի։ Եվ ոյ մեկ գիտելիք չունենաս հայության մասին, արդյոք ես հայ ես։ Քիչ լայն բացեմ, որ հարցերով հարցիդ պատասխանեմ։ Այո։ Դու Բեյրութ ծնած ես, ինչքան գիշեմ։ Այո։ Ստեփան, գիշես Բեյրութը ինչպես էր հայկական քաղաքը։ 17 տարեկան էր երբ որ ցկեցի։ Ես ես որ թրքերեն խոսողին հայերեն պատասխանե։ Այո։ Ճանաչումները եւ այլն եւ այլն։ Այո։ Եդո գուսակցական այդ իրար սպանդելները 58 թվականների։ Լսած եմ։ Այո, լսած եմ անոնց մասին։ Դե, չգիտեմ հիմա դու ինչը գիշես, ինչ ինչի այս բոլորը կբարձրացնեմ։ Մեր առաջը մի մոդելը կար։ Այսինքն Սիրիա հայերինը, Լիբանանա հայերինը, Հորդանանի Եգիպտոսի հայերի մոդելը կար։ Այո։ Ինչպես պարգավաճում էր, ինչպես ազգային հողը, տարբեր գուսակցություններով, տարբեր գազմագերբություններով։ Հիմա պատկեզատ մի հատ ուրիշ մոդել համեմատական մտնեմ, որ ավելի հեռու էր տակ։ Այսինքն մենք որ կհպարտանայինք միշտ մեր մշակույթով, մեր արվեստով, քիրու քրականությամբ, այսպես ասած։ Այո։ Բայց չեք կարծե որ այո, չեմ գիտեր ինչ։ Ու մի հատ համեմատի քուրդերի վիճակը հիմա եւ մեր վիճակը։ Քուրդերը շատ ավելի լավ անկախություն ունին, բայց մի հզոր Քուրդիստանի վարտահեղ Արշալույսի ոտածայիններ նա գալիս։ Այո, աստեղ են մինչեւ 15 տարի շատ հավանական է որ Քուրդիստանն է ստեղծել։ Ոչ քրականություն, ոչ գրոնք, ոչ եգեգեցի, այսինքն իսլամը։ Չէ, նայեցեք իրենք շատ հետաքրական մշակույթ ունեն։ Այսինքն չեն կնար անդեսել որ քյուրդերը մշակույթ ունեն, շատ հետաքրական մշակույթ ունեն։ Եթե աս ցեր խոսքին վրա միտիկան որ արդյոք այդ փոլոր սևերը որ գային գեղձավոր սևեր էին, քանի որ այսօր Լիբանան, Սուրիա, Ամերիկայի մեջ Հայկական մշակույթ քոյություն ունի։ Նայեցեք, մենք անցյալով հբարձրենք։ Ներոջ ուդերեն գերացանեք։ Ինչպես։ Ուդերից գերացանեք։ Ամենա West Side Los Angeles-ի եւ South West Angun-ը։ Այսին Չին Angun-ը, Woodland Hills, Topanga Canyon-ը դերերը։ Ուրեմն digital թվային դարբերակով եք գտի դեմ։ Ահա, ես չեմ գիտի նե ավասիկ մեր մշակույթը այսօր օրինակ համար մի հատ լսե այո եւ
առանց վիրավորելու խոսի, որով հետև դու կներկայացնես ես։ Բայց ի՞նչն է վիրավորանքը։ Ռուսոնը, տելևիզորը, դու միջեր ամեն մեկուն մագարտագին։ Սիրելիս, ասուր իրենց մագարտագը։ Հա, նայեցեք, նայեցեք, հոյակապ իրավիճակը ներկայացուցիր դուն։ Լիբանանի մեջ, Սուրիո մեջ, Ամերիկայի մեջ, ասկե 40 տարի առաջ մենք այդ գեղձավոր հայկական մշակույթի ներկայացուցիչներ ունենք կամ մարտիկ ունենք, որ միշտ բարձունքից նայում էին սովորական ժողովրդին։ Օրինակ համար, եթե 1000 հոգի կար, 100 հոգին գրթված էր, 900 հոգին ասում էին ով են ասոնք։ Եվ նրա համար 50 տարի ետ այդ 100 հոգի մահացան, իսկ 900 հոգին չի կարողացան բարձրանալ։ Իմ գադարածես, եւ որ ես գիշնամ այդ 900 հոգի չափանիշին, 1000 հոգիի մեջը կկարողանամ իրենց ետ բարձրացնել, քանի որ իրականչուր մարդու իր հասկացած իրավիճակով պիտի խոսես։ Գրթված մարդուն գրթված իրավիճակով կխոսես, անգիտ մարդուն անգիտ իրավիճակով։ Թշպարտապար մեր ասքի, ինչպես որ գիտես, ես միշտ կսեմ, 51%-ը անգիրտ է, 49%-ը Ստեփան, այո, գիտեմ դու անգիրտ ասելով ինչ կհասկանաս։ Գրթություն չունի, բավարարությամբ գրթություն չունի հայկական ինքնության։ Ռուսականից պատմական 20-25 տարվա առաջվա մեր ներկա պատմությունը, որին վկաներն ենք, այո, ռուսականից, որ Լևոն Դերբեդրոսյանը համաձայն Արգատի Ուգասյանի եւ Վարսկեն Սարգսյանի եւ Մանուչարյան, ռուսականից, որ ազգային թավաճանապարհ կորցել։ Նայեցեք, քաղաքական ռուսականից, որ ինչպես ես վկանեմ, ադոր ես կզարմանամ, որ մեր եկեղեցիի ղեկավարներից բռնած աստվածնդիր ազգնդիր քարտուցի դեպ մարդու։ Քանի մենք գերձավոր ազգ, մենք գերձավորություն շատ կսիրենք, ով որ պաշտոնի է, մենք նրան հարկում ենք։ Նայեցեք, քրիստոնեական հավատքի գազմ բանը, չափանիշները որ գա, չէ՞, ամենավերինը սնանգացած է, չիդակ մարդն է, բայց սնանգացած կրոնք է։ Եղավ, շնորհակալություն, շատ շատ շնորհակալություն, որ ուդ լեն հիմզենք երացան ժամանակավրեպ սնանգացած, ոչ թե միտակ հայկական իմաստով, այո, Ամերիկայում եկեղեցիները ձախույ են։ Սիրելիս, անինչ որ սկիզբ ունի, ավարտ բիդունենա։ Եկրակունթի վրա ամեն ինչ, այս աստվածն է, որ գոյություն ունի, իր մահկանացում պիտի գնքի, քանի որ մենք ենք ստեղծողը իրեն, չէ՞։ Օրը պիտի գա նոր աստվածը, նոր աստվածներ։ Ստեփան, ինձ աստված մաստված պետք չի, որ ներքաղ կազմակերպել հայությունը, Արցախ տանել, այսօրվա եթե երգիր մեդիան կփանաս, խոսեին Հալեբի հայության մասին։ Այո, բայց նայեցեք, այս Հալեբի հայությունը Հալեբի տնտեսության 80%-ը ցերկերվին էր։ Այո, այս Հայաստանը գարիք ունի այդ Հալեբի հայությանը։ Այո, բայց ուրիշ հարց մը գաստի։ Հայաստանը գարիք ունի ոչ թե փեր է այդ Հալեբի հայությունը։ Սիրելիս, ուրիշ հարց մը գաստի։ Որով անկրակիտությունը, որ այդ մաթեմատիկոսները, ֆիզիկոսները, արվեստագետները այնքան անկրակետ են, որ այդ պատմապան Լևոն Դերբեդրոսյանը այնքան անկրակետ է, որ հայտարարել, որ նարին շուտողները ազգը բաժաներ։ Եղավ, շատ շատ շնորհակալություն, ուրիշներուն շուտողների մեջ, հետո ազգային գաղափարախոսությունը գեղց կատեգորիա է, գսել ամեն մարդ կզապահարել իրեն ինչ իմաստ։ Քանի որ ժողովուրդը մտիկ չեն էլ ինչ կսեր։ Մեր մեջ։ Եղավ, շատ շատ շնորհակալություն։ Քան ճշմարտության ազգային գաղափարախոսության նկատմամբ հարկան չկա։ Այո։ Հարկան կգա։ Քանի որ ուրհաց հոնգացին։ Այո։ Ինչ դեգազմամ։ Եղավ, շատ շատ շնորհակալություն։ Շատ շատ շնորհակալություն։ Բարի Լուիս։ Ցենել ավասիկ նյութ ուրիշ տեղեր անցան, բայց իդ վերադառնանք հիմնական նյութին։ Ո՞վ է հայը այսօր։ Եթե քու ծնող կդ հայ է, եւ ցուն եւ դասարտես եւ հբարդ ես քո հայությամբ, բայց քիդելիկներ չունես, ամենա բարձ հայկական ինքնության մասին, ավճոք հայ ես։ Նորից կզանգեք։ Բարի Լուիս, ձեր գավձիկը։ Հա, բարև ձեզ։ Բարև ձեզ, ուդեղ են գերացայնեք։ English? Yes, you can talk in English. Where are you calling from? I'm calling from LA. Los Angeles? Yes. Okay. And I just wanted to say, you know, I'm really glad that you're asking this question and it's really interesting to me. I haven't listened to your show before, but I'm glad I was introduced to it. Thank you. I just wanted to say that
For me, I ask these questions of, you know, what makes an Armenian and how do we call ourselves Armenian? Mm-hmm. For me, it became very simple in my mind, and I just wanted to say it, okay. That, you know, like, I think it was Descartes that said, I am because I think I am, you know, mm-hmm. I think I am, okay. I say I am. So it's interesting. I am Armenian. Okay, you think that you're an Armenian, but if you don't have the knowledge of being an Armenian, will that be a different situation? That would be a different situation, but I acknowledge, you know, when I think it implies acknowledge. Okay, let me I acknowledge that I am, and therefore I am, and no one can tell me that I am not. Okay, you know? But do you think a writer, what makes a painter, you okay know? But do you think that you need to have the basic knowledge? This questioning is just to let people start thinking. Do we need to have like a standard to say that I am an Armenian and I don't speak Armenian, but at least I know the alphabet? Is that a must or a not? No, I don't think it is. I think mm-hmm. there are, you know, there are like different levels of knowing anything, you know. Okay. And if someone was brought up in a family where they didn't speak Armenian, or yes. it's the situations happened in such a way that they never acknowledged that mm-hmm. speaking was important, you know, yeah. I don't think when that person, that child, that man, that woman yeah. acknowledges and thinks that they are Armenian, they come to the realization that they are, we can't take that away from them just because somewhere along the line they no. didn't learn the alphabet. Yeah, but nobody's taking away, nobody will take away, if a person is feeling he's an Armenian, nobody can take exactly, away that thing. Right? Now, so my question to you is this. My question to you is this. If you want to become a doctor, mm-hmm. to get that title of doctor, mm-hmm. you need to go to school or university and then medical school and such on for at least 11 years. And then you learn in the Latin language all the muscles, all the organs in your body, and then mm-hmm. you learn it and you become a doctor, and then you say, I cannot learn the Armenian language because it's very hard. But you learned something which was much harder, to be able to describe all the chemistry, all the physics, all the biology terms in right. a different language, because you know that you're going to be making money and you're going to be having a title. You're a doctor, right. this. Now, my question is this. Doesn't it take the same situation to call yourself no. an Armenian and have some knowledge about the Armenian culture and identity? Right. Sure. I agree with you. I don't disagree with you. I think that when you come to that point where you say that you are Armenian, right? One of my favorite professors at UCLA is one of the biggest Armenians yeah. I know, Peter Cowie, and he's not Armenian by blood. I know, but he speaks... He learned Armenian, he speaks Armenian, exactly. he is Armenian. It is a choice, Peter, isn't it? It's his choice. And yeah. I think to a certain extent, I agree with you that when you are Armenian and you acknowledge that you are, and you, through shows like yours and other cultural, you know, events, you realize that there's such a richness, like Peter Cowie did, yeah. that there's such a richness to this culture, and there's well, definitely. Much to know and learn that you embrace it, you know? See, I'm married to an American yeah. who is becoming Armenian because he sees these things. But you're an American too. You're an American, but your hobby is being an Armenian. No, that is not true. So you're an Armenian. Speaking to you in English. You're an Armenian, but you're not an American. I'm an Armenian American. I'm a naturalized American. I know. I was but born see, my, in Armenia. I know, but my but point. I'm speaking to you in English because it so happens in my life at this very situation, I am much more comfortable expressing my thoughts. Definitely. And that's very normal. We couldn't have had this conversation together if it had been in Armenian. But that's very normal. That you're going to call me a non-Armenian? Because no. No, my you know what I mean? I know. I do understand you. And this, see, here is the beauty of the whole situation. In China, there could be another person like you who is of an Armenian descent who expresses in Chinese better than being expressing in Armenian. Now, uh-huh. we are in a situation in the world that we are scattered all over the world and we have all those languages, but we feel uh-huh. we're Armenians. Now, my question is this. Can't we conquer the whole world and make it into Armenia? No, I think by virtue of statistics, if, you know, we continue to disperse and, I know. You know, but scatter once, ourselves. Okay, but once we start,
But once we start having the knowledge of being an Armenian, we can conquer the whole world. So here is my situation to you. It's very good that somebody feels an Armenian, but somebody needs to have the knowledge of being an Armenian. And I really thank you that you called and you expressed. What's your name? Rusin. Shunagachun Rusin. And till... Shunagachun. Bye-bye. Սեներ այսպեսով ծրակիր ասավ իրավարդին, գիտեմ որ գզանգարեք կոր, բայց մեկ հատ եւս պատասխանեմ, հիմա որ զանգեք պատասխանեմ։ Ծրակիրը ժամը 8:09-ը է, սեներ, ամեն երեկոյան ես եւ դուք իրար հետ պիտի հանդիպենք եւ այս բաները պիտի խոսենք։ Կարևոր չէ որ 1000 հոգի զանգարի, կարևոր է այս երդասարտուին նման մի օքի զանգարը եւ շատ քիդագից եւ շատ հաճող հարցակնումներ գդարե։ Քանի որ մենք հայերս սիրում ենք խոսել, բայց ամբողջական արդյունք մենք պետք է տան։ Ինչպես որ գիտեք, սովորությանս հասկացողներին հազարավոր բարի լույսեր այս ժամին, իսկ չի հասկացողին թարցյալ մեկ հատ բարի լույս։ Քիչ մը ակահ եմ այս բարակային, միան մեկ հատ կդրամատրեմ, քանի որ ցանկությունը բարի է եւ ցանկությունը այն է որ Հայը բարի լույս ունենա իր կյանքի մեջ։ Բարի լույս։ Եթե հոս հասած եք, արդեն ուշացած եք, մի սպասեք ձեր գդակը քրելու։ Call Der Parsegian Law Group 323-937-2727. Աբուշի մեգը միդիալաս եթե չհասկնաս որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է բարի լույս